Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լուրերը հերթական թողարկումն է Փարիզից։ 2022 թվականի մայիսի 31-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի նախընտրական զոն քարոզարշավը։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Մենուա Յովհաննիսեան։ Հայ եւ հայկականը։ Արևն անթակուս կսպառներ փնիկ զտումն իրականացնի։ Հայաստանի Հանրապետութեան Արտաքին գործերու նախարարութեան հայտարարությունը։ Մենք պետք է փրկենք Արցախը։ Կիրակի հունիս 4-ին ժամը 10:30-ին Փարիզ Տրոկադորոյին մեջ ցույց տեղի ունենալու է։ Ծանրամարտի Ֆրանսիա Փարսագույն առաջնություն 2022 թվական։ Միգուցե կոտնեն ադրբեջանցիները Արցախան թանգարաններ են հափշտակած։ Համլետ Հովսեփյան։ Արեւմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը հրավիրեց ցեզի մասնակցելու 2023 թվականի դեկտեմբերին կայանալիք ազգային ժողովի ընտրությունների նախընտրական քարոզարշավի շրջանակին կայանալիք 13-րդ հանդիպումին իսպաներենով։ Հանդիպումին թեման Արեւմտյան Հայաստանի պետության ճանաչման պայմանները։ Սում հանդիպումը տեղի ունենալու է 2023 թվականի մայիսի 31-ին Ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Միացեք Սում հանդիպումին հետևյալ հղումով։ Արցախի հերոս Մենուա Յովհաննիսեան ծնվել է 1905 թվականի դեկտեմբեր 22-ին։ Մենուան Հայաստան տեղափոխվել են յետ դպրոցին, շատ կսիրել աստղագիտություն և աշխարհագրություն, ինչպես նաև պատմության հետ առնչվող առարկաները։ Դպրոցն ավարտելուն պես ընդունվելու է հեռուստარეժիսուրա բաժին, սակայն կմտափոխվի և կտեղափոխվի Ռուսաստանի թաշնություն սովորելու։ Որոշել է իրավաբանական կրթություն ստանալ, սակայն 2 տարի անց կվերադառնա հայրենիք և կստանձնի հայ ասպետ հեռուստանախագծի համակարգող տնօրենի պաշտոնը։ Աշխատանքի զուգահեռ Մենուա Յովհաննիսեան հեռագազ սովորել և ավարտել է Երևանի Պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի հանրային կառավարում բաժինը։ 2016 թվականի ապրիլին կամավորակրվելով հայնիկի պաշտպանությանը մեկնել է Արցախ մասնակցելու Բաքվի իշխանությունների կողմէն սանձազերծված քարոզիա պատերազմին։ Արցախի մեջ ծառայելով շուրջ 1 ամիս կվերադառնա Երևան։ Հասարակական որոշման, որ հետախույզ դառնալու է։ Երազանքի հետքերով քալելով 2013 թվականի դեկտեմբեր 16-ին Մենուան կամուսանած Համարա Կոստանդյանին հետ։ Անոնք 2 երեխա են ունեցել։ Առաջնեկի անունը Սարդուր է, իսկ աղջկա անունը Արինա։ 2020 թվականի սեպտեմբեր 25-ին Ճոգատի կազմի մեջ որպես 3-րդ հասակերի ամանատար մեկնել է Արցախ։ Թամարա Ղարաբեդյանը նշել է, որ մեկնել են առաջ ամուսնուն հարցեր ուղղած, թե հնարավոր է, որ իրենք չմեկնին։ Ինչին ի պատասխան Մենուան նշել էր. «Չի կարող նման բան լալ։ Մենք պետք ունենք երթալու»։ Հոկտեմբեր 2-ին տասակի տղաներու հետ իրականացրել է Մատաղեսի զորամասին ապահով նահանջը, որի ընթացքի յուրամիջական մասնակցությամբ անտառներ են դուրս են բերվել 80-ն ավելի շամկետային զինվորներ։ Հոկտեմբեր 3-ին Արցախի նախագահին հետ մեկ ժամյա քննարկումներ են յետք պատասխանատվություն կվերցնան յուր վրա իրականացնելու Արեգասար լեռան վրա հարձակումը։ Հոկտեմբեր 5-ին արդեն Թշնամու թիկունքին հանդիպելով մոտ 180 հոգանոց Թշնամուն կարողացել են ջարդել մոտ 140-ն 150 հոգու։ Մարտի ժամանակ զոհվել է նաև 33-ամյա Մենուան։ Հայրենիքին անձնիաբար նվիրվելով Մենուան զոհվեց հանուն հայրենյան սիրո, անգիտակցումով, որ հետ նահանջի իրավունք չունին։ Ինչպես ճանչնել հայկական խաչքարը, ինչու հայերը նուր կսիրեն և ով կռնա կարդալ խազերը։ Ահա հային ու հայկականի խորհրդանշող խորհրդանիշներու նոր շարք, որոնք Western Armenia TV-ի նոր շարքի մեջ փորձինք բացահայտել։ Հայ և հայկական շարքի առաջին խորհրդանիշները, որոնց անդրադարձել ենք, հավերժության անիվը և վեցաթև աստղն է, որոնք հայ ժողովրդի ազգային ինքնության ամենահին նշանակալի խորհրդանիշներն են։ Արևախաչ, արևի խաչ կոչվող հավերժության անիվը ամենատարածված խորհրդանիշներն մեկն է Հայաստանի մեջ և անոր պատմական տարածքներու վրա։ Հավերժության նշանը կհայտնաբերվի ամենուր՝ ճարտարապետական կոթողներու վրա, եկեղեցիներու, պատերուն, խորաներուն և որմնանկարներու, մանրանկարներու, խաչքարերու, գորգերու, զարդերու, հագուստի կենցաղայիներու և առարականերու վրա, պետական հասարակական մասնավոր և կրոնական կառույցներու խորհրդանիշներու մեջ։ Այն հաճախ կհանդիպի հայկական վեցաթև կամ աստղի կեդրոնին մեջ։ Այսօր, սակայն շատերը հայտնի հայկական վեցաթև կամ ութաթև աստղը կնույնացնին հրեական Թավթի աստղին հետ, քանի որ ան կհամարվի հրեական ինքնության և կրոնի խորհրդանիշ։ Այնուհանդերձ վեցաթև աստղը շատ ավելի հին պատմություն ունի, անհերի խորհրդանիշն է և հայ ժողովուրդը դեռևս մի ժամանակներ յուր ողջ պատմության ընթացքին օգտագործել է այն հին հայկական փորագրություններու մեջ։ Միջնադարային եկեղեցիներու և մատուռներու պատերը, գմբեթները, խաչքարերը զարդարված են նախշասարդ վեցաթև աստղով։ Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերու նախարարությունը հայտարարության միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել մայիսի 28-ին Բաքվի իշխանությունների կողմէն հնչեցված հերթական ռազմատենչ հայտարարություններուն։ Armenpress-ի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերու նախարարության հայտարարության մեջ մասնավորապես նշված է. Իհեջուգս միավորված ազգերու կազմակերպության կանոնադրության 2022 թվականու հոկտեմբերի 31-ին Սոչիի Երակող Հայտարարությամբ ստանձնած ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառում են հրաժարվելու քրավոր հանձնարարությանը այլ հարթակների վրա բազմիցս ստանձնած նույնպիսի փանավոր պարտավորություններն, ինչպես նաև երկկողմ հարաբերություններ ու կարգավորման շուրջ ընթացող բանակցություններուն, փակվի իշխանությունները Հայաստանի Հանրապետությանը կրկին կսպառնան ուժի կիրառմամբ, իսկ Արցախի բնակչությանը էթնիկ ստումներով։ Նշյալի վկայությունն այն է, որ վերահսկելով Բերդոյի ճանապարհը Բաքվի իշխանությունները խափանել են Արցախի ու Սյունիքի միջև կապը։ Ավելին, նույն համատեքստի մեջ վերջինս անթակույց կերպով կսպառնա էթնիկ ստումներ իրականացնել, եթե Արցախի հայերը դասեր չքաղին Բերդոյի ճանապարհը արգելափակում են։ Ցավոք սրտի, ինչպես գերեւի Բաքվի իշխանությունները ագրեսիվ հերթրաբանությունն եւ գործողությունները են, անոնք խնդիրներու լուծումը կտեսնին ոչ թե Ալմաաթայի հռչակագրով նախանշված սահմաններով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման եւ Արցախի բնակչության իրավունքների եւ ավանդակության հաստատագրումին, այլ սպառնալիքի եւ ռազմական ուժի կորցադրումի ճանապարհով։ Նման զարգացումները կանխելու համար Հարավային Կովկասի խաղաղությամբ եւ գաղութությամբ շարքակիր բոլոր գործընկերները պարտավոր են հանդես գալ միանշանակ եւ աներկբա գնահատականներով։ 1915 թվականն անպատիժ ցեղասպանությունն է Արմենիացի դեն ավելի քան 100 տարի անց Պանթուրքիզմի ռազմական ագրեսիան չպետք է ավարտվի օրենքի նկատմամբ ուժի նույն հաղթանակով։ Օկտոբերվա հանգամանքի, որը միջազգային հանրության ուշադրությունը կենտրոնացած է Ուկրաինական պատերազմի վրա, Ալիևի բռնապետական ռեժիմը կմեծացնի ճնշումը, որպեսզի ցերկ բերի Արցախը հայկական տարածքի վերջին մնացյալ հողամասերի մեկը, որ դեռ գոյություն ունի եւ այդպիսով հայացքի վճռացման ծրագիր իրագործել։ Հայկական ցակումնացող ֆրանսիացիները 1915 ցեղասպանության է Արմենոցիդեն բրգվածները ոտքի կկանգի միջազգային դիվանագիտության пассив մեղսակցության ընդհեմ նոր հանցագործություններում մեջ, որը կկատարվի անոնց աչքի առաջ։ Անոնք կոչկնեն Ելիսյան Փալատին, Մատինյոնին եւ Քուեյորսեին ընդդիմանալ Արցախի Սավթումին, անոնք նորոշումին իրավունքի ցանկացած ոտնահարման, Ալիևի բռնապետական ռեժիմի վերահսկողության, հայ բնակչության նկատմամբ ոտնձգության թեմ։ Արցախը վտանգի տակ է, Հայաստանը վտանգի տակ է։ Եկեք մնանք այստեղ, եկեք հավաքվենք։ Ֆրանսիա-հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդ 2023 թվականի մայիսի 27-ին Վոլս Անվելենում Ռոնալբերի Ֆրանսիա տեղի ունեցավ Ֆրանսիա ցանամարտի Փարսագույն լիգայի առաջնությունը։ Արցմցաշարի մեր շտատ Կլերմոնտու ակումբին 67 կիլոգրամ քաշային կարգով Անտոնի Կաբրայմյանն առաջին անգամ հանդես եկավ մեծ ասակներու խմբին մեջ։ Մարզիկա հաջողության հասավ առաջին փողում վարշությամբ բարձրացնելով 106 կիլոգրամ ցարածողը, որ մեր ետք ցավոք երկու անհաջողություն կրանցեց 111 կիլոգրամ ծառացողը բարձրացնելիս։ Հրոնվարժության Պանդանիկ Աբրահամյան բարձրացուց 125 կիլոգրամ, ինչը անոր թույլ տվավ մեդալ ապահովել։ Նա անհաջող կատարեց վերջին 135 կիլոգրամ մոտեցումը, ինչը հաջողության պարագային թույլ կտար անոր նվաճիլ ոսկե մեդալ։ Ի վերջո յուր շատ լավ ելույթին շնորհիվ Անդրանիկ Աբրահամյան մարզական կարիերայի երկրորդ տարում նվաճեց արծաթե մեդալ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կշնորհավոր է Արևմտյան Հայաստանի զավակ Անդրանիկ Աբրահամյանին Ֆրանսիա ցանամարտի Փարսագույն լիգայի առաջնության մեջ յուրահատ հաջող մուտքին համար։ Անդրանիկին կցանկանանք ավելի բարձր գագաթներու նվաճում։ Համոզված ենք, որ ատ գոնե կլան Արևմտյան Հայաստանի դրոշին ներքո։ Հայկական կիրառական արվեստի եզակի նմուշներու նմուշահավաք Համլետ Հովսեփյան թիմատետրին յուրեջուն գրել է։ Ինձ ցանոթ թուրքերեն հնավաճառները մեկը թվով 6 Սյունիք Արցախի համշակույթի մաս կազմող կոթիների լուսանգաները ուղարկեր։ Կոթիները ձեռք բեր փակվեցի հնավաճառենը։ Կոթիներին 3-ի վրա հայատար գնիկներ են։ Քաջ գիտակցելով որ փակվի մեր ժամանակին մեծ թվով հայերեն ապրել, զամանալի չէ անտեղ հայկական մշակութային գործեր գտնել։ Բայց մտքովս արդեն բանը որ ընցավ, իսկ միգուցե Արցախյան վերջին պատերազմը յետք յուրանց ձեռքին հայտնված թանգարաներ են թալանվել, սկոդիները։ Ունին կարծոք ճշնամու ձեռքին հայտնված թանգարաներու հավաքածուներու ցուցակը։ Մգուցե ինչ որ կայքով ներկայացին անոնց ձեռքին հայտնված իրերի լուսանգաներն ու այլ տեղեկություններ։ Աճուրների մեջ հայտնվելու պարագային գոնե հնարավոր կլա ատոնք վերադարձնել։ Լուրերու ապարտին կոն կտրինք հայ ժողովրդական պարերք, էս տներ, բուջուր տներ, Սուսան Սիրաթեղյանի կատարմամբ։ Մացեք, Փարիզ։ Miçin kauskisini deru cananar yar nanar sunu geran bar biter nanar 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 sertov siraz yar biter deru cananar